Կայծ, թիթեր, հադրութ, ցիգան, շուշի եւ նույնիսկ Նաստիա. Այս ձիերի հայրենիքը Հայաստանի տարբեր շրջաններն են. Գառնի, Իջևան, Արցախ, Գավառ, իսկ մշտական բնակության հասցեն Ձորաղբյուր. Էկոմշակույթի եւ տուրիզմի զարգացման քայլերն այս անգամ տանում են Երևանից 15 կիլոմետր հեռու, որտեղ լավագույն ժամանց անցկացնում են ոչ միայն տեղացիները, այլև հյուրերը, թե Երևանից, թե արտասահմանից։ Շատ հաճախ ենք լինում, արդեն սիրելի վայր է դարձել ոչ միայն իմ ընկերների, այլ նաև նրանց համար, ովքեր որ դրսից են գալիս Հայաստան, նրանց հրավիրում ենք այստեղ, որպեսզի հրաշալի ժամանակ անցկացնեն։ Տպավորությունները հրաշալի են, նամանավանդ երբ որ հրաշալի ձի կա ու բնությունը, տեսարանը, ամեն ինչ համատեղվել էին, պարզապես անկրկնելի է, ֆանտաստիկ։ Ձիերը թամբաց են, մարդիկ արևապաշտպան գլխարկներով, դեպի սարեր բարձրանալու ժամանակն է։ Գյուղական ձիերին մի տեղում հավաքելու էկոտուրիզմի և մշակույթի ստեղծման միտքը ուղիղ մեկ տարվա պատմություն ունի։ Միտքը գաղափարը առաջացել է, ասենք, հայկական ձիերի տեսակները բուծելու համար, տուրիզմը զարգացնելու, ձիերով արշավներ կազմակերպելու։ Այս ձիերը տարբերվում են նրանով, օրինակ, իրենք սայրի համար ավելի հարմար են, էլ իրենց ոտքերը ավելի ամուր են։ Այն դեղին ձին։ Ինչ է անունը։ Կայծ։ Ինչու է հենց այդ ձին։ Բնավորության համար։ Ձեզ ասեմ, ճիշտ խենթ է, էլ խենթությունն է, որ ասենք նստում են իր վրա, ինչ գիտեմ, ուզում է շատ արագ գնա, կամ ինքնուրույն ինքը իրան կառավարի, մի քիչ ենթարկվող չի էլի։ Ձիերի անունները տալիս են խնամողները, երբեմն ըստ իրենց ծննդավայրի, երբեմն բնավորության ընդգծված գծերի եւ արտաքինի։ Սա մեր ձին է, անունը Ցիգան, մենք Իջևանից ենք նրան բերել։ Այստեղ նա մեզ մոտ մի օրեկանից է, իր մոր հետ ենք բերել մեզ մոտ։ Նա շատ հանգիստ բնավորություն ունի, նաև չնայած դրան ֆիզիկապես շատ ուժեղ է։ Դրանց հետ շփվելը առանձնահատուկ հաճույք է և հանգստացնում է մարդուն, այսինքն ցանկացած լարված օրվանից հետո կամ թեկուզ ուղակի հանգստանալու համար արժի հաստատ ձիերի հետ շփվել։ Իսկ ահակայծը բոլորից տարբերվում է, թե արտաքնապես, թե բնավորությամբ։ Սա կայծն է, մենք այս ձյուն բերել ենք Ղարաբաղից, նա ունի մի շարք առանձնահատկություններ, որոնցից է օրինակ իր փափուկ քայլքը, նա շատ արագ ընթաց է և դիմացկուն։ Այդպիսի բնավորություն ունի, որ չի սիրում, որ իրենց առաջ ձի է լինում, այդ իսկ պատճառով անթատ անհանգստություն է ցուցաբերում, դա էլ իր բնավորության մի մասն է։ Եթե կարծում եք, որ ձիերի մշտական ընկերներն ու խնամողները միայն մարդիկ են, ապա ոչ, տարածքը հսկողներից առաջինը Շեկոն է, ձիերի հավատարիմ ուղեկցորդը, նրանց հետ սարերում մշտապես շրջողն ու հետևողը։ Դե ինչ, Հայաստանը գրավում ու կանչում է շատերին, այս դեպքում կոստանալով դառնալ տուրիստական կենտրոններից մեկը, որտեղ սարերի ճանապարհն ու հայաստանյան բնությունը վայելելու լավագույն տարբերակը ձիավարությունն է։ Աննա Գարեգինյան, Արտակ Մարտիրոսյան, Առավոտը Շանթում։